Պարոն Բազեյան, ձեր գործի հետ կապված անընդհատ հետաքրքրվում են, անընդհատ հետաձգում են։ Ըստ ձեզ ինչու է այսպես, ինչու են անընդհատ հետաձգում եւ ինչու այն վերջաբան չի ունենում, այսպես ասած։ Նախ ես բազմից եմ հայտարարել, որ մեր վրա ուրեմն հարուցվել է շինծու քրեական գործ գործող իշխանության քաղաքական պատվերով եւ հրահանգով։ 6 ամիս ես ապօրինաբար կալանավորված եմ եղել, մոտ 5.5 ամիս էլ գտնվել եմ տնային կալանքի մեջ։ Հիմա մեզ անդադ տանում բերում են, իրենց կողմից հավաքագրված ԱԱԾ գործակալ Արմեն Հարությունյանն է մեր դեմ ցուցմունք տվել, որը դատական պրոցեսին դիտավորյալ նրան չեն բերում, բերում են այստեղ անիմաստ ժամանակ են կորցնում եւ դատավորները, աշխատակիցները եւ դատախազը մեղադրող եւ բոլորս, դուք էլ միասին մեր հետ ժամանակ են կորցնում, հետո հայտարարում են, որ հաջորդ նիստը կլինի մարտի 24-ին, հաջորդը ապրիլի, չգիտեմ, քանիսին, հաջորդը բանի մայիսի, ու այսպես կախյաց վիճակում են տանում բերում, կաշկանդված վիճակում են տանում, իզուր ժամանակ են վատնում, համ իրենց ժամանակն են անիմաստ վատնում, համ էլ մեր ժամանակն են անիմաստ վատնում։ Բայց այս արարքով ի՞նչ են ուզում ապացուցած լինեն, ինչու են անընդհատ հետաձգում։ Ուրեմն ոչինչ չեն կարող ապացուցել, որևէ հարձակում կառավարության շենքի վրա ես բազմիցս եմ հայտարարել, չի եղել, շինծու քրեական գործ է, մենք չէինք կարող 6-7 հոգով ուրեմն ճեղքել ոստիկանական մի շարք, մի քանի շարք ոստիկանական պատնեշը վահաններով պատսպարված, բարձրանալ կառավարության շենք եւ ինչպես մեղադրող քննիչն է գրել, ֆիզիկապես ոչնչացնել վարչապետին ու բռնազավթել իշխանությունը։ Եվ ես բազմիցս հայտարարել եմ, որ Նիկոլին ֆիզիկապես ոչնչացնելով որևէ հարց չէր լուծվելու։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ազգային ժողովում ունի բացահայտ մեծամասնություն, Նիկոլին կսրբացնեին, կդարձնեին նահատակ, իրենց կազմից որևէ մեկին կընտրեին վարչապետ։ Մենք, կրկնում եմ, օգտվել ենք մեր սահմանադրական ընդդիմադիր գործունեություն ծավալելու մեր սահմանադրական իրավունքից։